Այսօր մենք կոչված ենք ազատագրության, ուղղակի ազատագրության։ Այն պատգամներով, այն կամքով, այն տեսիլքներով, ինչ որ ուներ մեր սիրելի հրամանատարը Դրաստամատ Կանայանը, մեր բոլոր հրամանատարները, գեներալ Սիլիկյան, Պողոս Բեգ Փիրումյան, Դանիել Բեգ Փիրումյան, Գարեգին արքեպիսկոպոս Հովսեփյան, Զավեն եպիսկոպոս, Եզնիկ եպիսկոպոս, Տաճատ քահանա, Դանիել քահանա, մահապարտների գունդ։ Եւ ուզում եմ, այո, շեշտել, թեպետ Արցախում, վստահաբար նաեւ այս, թեպետ Սարդարապատում, վստահաբար նաեւ որոշ իմաստով այստեղ, Ապարանում, առանցքային դերակատարություն են ունեցել արցախցի մեր մարտիկները, ներառվելով հոգևորականների գնդի, մահապարտների գնդի մեջ ներգրավված լինելով Գարեգին արքեպիսկոպոս Հովսեփյանցի գլխավորությամբ։ Եվ այս բոլորի գլխին, որպես թագ ու պսակ, մեր երջանկահիշատակ Գևորգ Հինգերորդ Սուրենյանց կաթողիկոս, որի մի փոքրիկ խոսքը պատճառ եղավ արթնացնելու, ոտքի հանելու եւ հաղթանակի տեսիլքը վերադարձնելու այդ ժողովրդին։